ստան սփյուર્ક արցախ Հարգելի հայրենակիցներ՝ ուղի եթերում նոյանտապանն եմ։ Նոյանտապանի քննարկում հաղորդաշարի շրջանակներում այսօր տաղավարում հյուրընկալել ենք Վելես իրավապաշտպան կազմակերպության նախագահ Մարինա Պողոսյանին։ Խոսելու ենք ապատերազմի, խոսելու ենք իրականությունից դուրս մարդկանց մասին, բայց մեր հաղորդման հիմնական նպատակն է ողջೇವորելու մեր սփյուર્કին, ողջೇವորելու սահմանին կանգնած մեր զինվորին եւ լինել նրա թիկունքում։ Ես ճշտեմ, որ ուղղիղ եթերի ընթացքում կարող եք զանգահարել ամերիկյան 8189675321 եւ հայաստանյան 060351131 հեռախոսահամարներով եւ հարցեր ուղղել Մարինա Պողոսյանին։ Բարև ձեզ դիկին Պողոսյան։ Ճիշտ ասած, այս հաղորդմանը դուրս գալու համար եւ դուք եւ ես հոկեբանորեն շատ պատրաստվեցինք, որտեղ ասելիքը բավականին շատ է, բայց պետք է իմանանք այսօր ինչի մասին խոսենք, ինչի çapով խոսենք որպեսզի կարողանանք մեր այս հաղորդումներով սատարել մեր զինվորին։ Տիկին Պողոսյան, պատերազմը, նախ թողեք ճիշտ ասած առաջի անգամ ա պատերազմից հետո, պատերազմից հետո լավ ասեցի Երևի թե ավարտվի, հա, Երևի թե կավարտվի ու պետք է ավարտվի եւ մենք պետք է, մենք արդեն հաղթած ենք։ Մի բան, նախ ուզում եմ խորին հարգանքս եւ ցավակցումս հայտնեմ մեր բոլոր զոված զինվորների ընտանիքերին, որովհետեւ մենք այսօր եկանք մի իրավիճակ, որ իրանք բոլորը մեր բալեքն են, մերն են։ Եվ ուզում եմ ես հասկանուեմ, որ ցավը ինքան մեծ է, որ որևէ խոսքեր չկա, որ կարողա մորիշտա 파라տի կամ մրխիթարի, որտեւ ամեն ընտանիքի համար դա ամբողջ աշխարհումի մոլորակա գործը բայց ամեն դեպքում ես ուզում եմ որ այս անգամ մենք իրականում հասկանանք զինվորի արժեքը մարդկային արժեքը ամեն մի զինվորի եւ այս խոսքերը չեն լինեն գիտեք լոգ խոսքեր որ մենք 30 տարի առաջ են լսեցինք ու հետո տեսանք զինվորներ որ զինվորների ծնողներ որ ինչ որ մի բանի կարիք ունեն ես ինքս եմ խոստանում որ մենք բոլորըս ամեն ինչ պետք է անենք եւ խորին հարգանք եւ ուզում եմ որ թշնամին եւ երբեւե հակառակորդ բարը ինձ ներից չլսվել ու չլսվելու այո նրան հիշ որովհետեւ ես փոկրուց եմ դաս ծիրակված եղել իմ այրիկի սապպիկի ընտանիքը կոտոր, կոտորել են եւ ինքը նոր երկրորդ անգամ իր հինգ զավակներին եւ կնոջը եւ ինքը հետո հետո էլ սերվել արդեն ընտանիք կազմել եւ ես իմ փոքր տարիները միշտ հիշում եմ մի երգով Զարդնի լաո մռնիմ քզի։ Այդ այն ժամանակ էր, երբ որ ընդունված չէր նման պատրիոտիկ երգեր երգել։ Այսինքն ես սա ինչի՞ մեջ բերեցի, որ իմ համար զինվորը մեծագույն արժեքն է այսօր, որովհետև մեր երկրի տերը զինվորն է, որովհետև ինքն է այսօր մեր երկիրը պահում։ Մենք կարող ենք կոմենտ գրել այսօր, ցիկունքում աշխատել եւ այլն, բայց զինվորն է։ Եվ այս հերոս զինվորներ ծնած ժողովրդին մայրեր, որոնք ասում են, որ իրենց вища մորանալով ասում են մի կտոր հող ունեն, կարին տոնոյանը, կարին տոնոյանը, այո, խոնարվում եմ ի դեմս կարին տոնոյանի, բոլոր մայրերի։ Եվ միանում ենք նրա պահանջին։ Եվ միանում ենք նրա պահանջին։ Մինչ դրա մասին մենք կխոսանք, որ մենք ընդհանրապես ոչինչ չունենք ոչ մեկին տալու, մենք պահանջատեր ենք, մենք ունենք վերցնելու։ Մենք մեր բանակով ունենք, ես հպարտանում եմ այս ծերունդը։ Մենք մենք չկարողացանք այդքան լավ ունենք ու համարձակ ոնց որ կարոլայ այս ծերունդներ, հիմիկվա ծերունդնա ու երբ որ միշտ ասում էին մարդիկ, այս ծերունդը այն չի, այս ծերունդը հենց այն է, որ 18 տարեկան երեխաները այսոր պահեցին մեր ազգի պատիվը, մեր ազգի մայրերի պատիվը մեր սուրբ հողի պատիվը, մեր մասի սարի պատիվը, ամեն ինչ իրանք պայծեն, այն է քաղանացների պատիվը։ Գիտեք, մենք շատ բան ունենք խոսալու։ Ես ատամները սեղմելով, ինչպես նայեք շատ մարդիկ, բայց հիմա մենք սպասում ենք հաղթանակին, եւ այս հաղթանակին հասնելու համար մենք բոլորս բրոնզ կենք կազմելու եւ լինելու ենք միասնական։ Դրանից հետո մենք սկսենք ասեն ռազբոր պալյոտը։ Շատ բան կա եւ հաղթանակը չի կտրելու ոչինչ։ եւ բարեգործություններն էլ չի կտրելու։ Մենք հաղթանակից հետո մեր տունն ա սա։ Մեր տունն ա, մենք հիմա բոլորս ռազմի դաշտում ենք, հետ ենք գալու ու մեր տունը կарքի ենք վերելու։ Ես ձեզ խոսք եմ տալիս։ Բայց այսօր մենք մեծ պատասխանատվություն ա մեզ վրա ธิկունքում, որովհետև սա հայրենական պատերազմն է, եւ հայրենական պատերազմում միշտ տղամարդու մեջը ուժեղ կինն ա ապահում։ Լավ իմանացեք, միշտ։ Եվ այսօր մեր կանայք, այն մարդիկ ովքեր որ ธิկունքում են, մենք պետք ա օր ու գիշեր օր ու գիշեր այն մի կտոր հացը, որ մենք տնում ենք մեր բերանին, հիշենք, որ այդ հացի կարիքը այսօր որտեղ կա։ Երբ որ մենք պառկում ենք մեր տակ անկողիներում որ մի հատ ստատուս գրենք, հազար անգամ մտածենք նոր այդ ստատուսը գրենք։ Հասկանու՞մ եք, եւ սրանից շատ մեծ, իհարկե գինը շատ բարձր է, բայց շատ մեծ դասեր քաղենք, որ մենք հայ ենք։ Մեր աշխարը հայոց աշխարն է։ Մենք ուրիշ աշխարին ցույց տալու ունենք, բայց համոզելու օգնություն օկնություն գիտեք ինչ մենք պետք է մեր արժանապատվությունը մենք քիչ չենք հենա մյա տնայեք մեր սփյուրքը նտրգ... ինչա Ատրգ... անում ես geveri տենց բառը չեմ ասել բայց սփյուրք ձեր ցավը տանեմ ամեն անգամ մարդու աչքերը լցվում է երբ որ նայում ես բույոնես airness-ում անձրևի տակ երբ որ տեսնում ես թե արտուր սահակյանը ու մնացածները իրան եմ ճանաչում դรามա է իրանն է տալիս Los Angeles-ում ինչ արեցին, ինչ երդ արեցին։ Միաթելը տեսեք, այդ սիմբիոզ, այդ կոոպերատիվ պետությունից, որ գոյություն ունի։ Այդ կոոպերատիվ պետությունից որևէ մեկը ով կարar տենց բան աներ։ Մեր <th>նա, ինքն է պետություն էլ չեն։ Սրանք ինչ որ fake սարկված ареստացին կոռուպցիայի արդյունքում, որովհետև եմ Ինչ ժամանակին էլ Հսա կոռուպցիոն ռիսկերով ստեղծված պետություն, հսա պետություն չի, հսա պետության ծաղրա։ Եվ ելեմ ասում, մեզ հartifactId չլինի ու մենք քիչ չենք, մենք այլ ճուն ենք աշխարին կոնյակ լցնենք, ասենք, վայ տեսեք մեր կոնյակը ինչ լավնա մեզ լավ վերաբերվեք։ Ոչ, մեր ուժի ու, զորով պետքա մեզ լավ վերաբերվեն։ Մենք հայ ենք։ Հայաստանը ամբողջ այս երկրագնդի պորտնա նոյան տապանը ուրիշտեղ չի եղել, այստեղ է եղ, եղել։ եղ, Մենք սուր փողում ենք, եւ ինչքան էլ փոկրաթիվ լինենք, մենք միեւ նույնը հաղթելու ենք։ Իսկ մեր փոկրաթվության մասին, երբ որ մենք տեսնում ենք սփյուրքը, որ տեսնում ենք սփյուրքուն փոքր երեխաները, իրանց հավակած գումարն են ուղարկում, որբիսի մենք այստեղ զինվորին սատար կանենք։ Գիտեք ինչ ասածս խնդրում եմ ճիշտ ընկանեն։ Երևի թե ոչ թե սա պետք էր, այլ նման բաների շնորհիվ է, երբ որ մենք զգում ենք մեր մեջքի հետևի ողը։ Սյուրք կանգնի, մենք տիեզերքը շուրքը տանք։ Ես սյուրքը այսօր կանգնելա եւ օգտվելով առիթից իրականում ուզում եմ խորին խոնարվում եմ մեր սյուրքի աճիվ, որովհետեւ միշտ եղել է այդ հոկեբանությունը, թող սփյուրքը փողը տա, այլ ոչ մի բանի չխառնվի։ Ոչ, այդպես չի լինելու։ Այդպես չի լինելու, սփյուրքը կթուկով չի։ Սփյուրքի ծիրտը այստեղ է։ Այս ես ամբողջ սփյուրքը ունի մի ոտատեղ՝ դա Հայաստանն է, որով իրանք ապրում են։ Իրանք ամեն ինչ են արել մեր բարօրության համար։ Եվ ես վստահ եմ, որ հաղթանակից հետո լիարժեք ազնագցություն պետքա ունենա սփյուրքը, մեր մեր ազնվորի պահած երկրի կարավարմանը հասկանումեք, այսինքն են, հայ ենք։ Մենք ամբողջս Հայաստան ենք։ Մենք պետք է դա հասկանանք այդ դիտակցությունը, թե Հայաստանը ինչքան մեծ է։ Մենք պետք է Հայաստանի իր աշխարհագրական կարտեզի վրայի դիրքով այդ կոնտուրները չգծենք։ Հայաստանը անծայրածիր է ու Հայաստանը անսահման է, անսահման է։ Եվ ուզում եմ շնորհակալություն հայտնել շատ, որովհետև Ամերիկայից տիկին Ժենիկ Գրիգորյանը մես բավականին օգնություն ողարկեց իշնորիվ դրա մենք կարողացանք առաջնագից քննապարկեր ողարկել ոչ մենակ գ... քննապարկեր չի մարի ջան դա քննապարկեր է գլխարկներ է ներքնաշոցի ի՞նչ էս հիմա ասել ռեկլամի դեր չի շատ բաներ դրա մասին չի խոսքը եւ էստեղ է գտնվում եւ ոչ մենակ ինքը Ես ուզում եմ խորին ճնորակալություն հայտնել նաև։ Ես ասում եմ այն, ինչ որ ես տեսել եմ։ Ձեր կազմակերպության շնորհիվ։ Չէ, չէ, Մարիջան, մեր կազմ, չէ, լսեք էլի, խնդրում եմ։ Ուրեմն, ուզում եմ նաև շնորհակալություն հայտնել։ Պարտադիր չի, չկա այսօր մեր կազմակերպություն, ձեր կազմակերպություն, նրա կազմակերպություն։ Մենք բոլորս մի հատ ընթանուր զինվորական դաշտում, զինվորի մեջքին ծածկ ծածկոց բռնած մայրեր ենք մեր օջրանքով, մեր լինելով այո մեր հայ ազգային արքեքներին, ար août-ով եւ մեր ձեւով, եւ որևէ մեկը սուտի, սուտի, սուտի իրավապաշտպան կամ չգիտեմ ինչ ներկայացող, որ ասում է՝ դա իրավապաշտպանին հարի չի, ես խնդրում եմ նույնիսկ այսօր չնայեն այս եթերը եւ բան չգրեն։ Այո, մենք մեր եկեղեցին, մեր աղօթքը եւ մեր դուխը։ Եւ ուզում եմ շնորհակալություն հայտնեմ նաեւ Լեհական համայնքին, որը ոչ թե մեզ <a>ուղարկել, մեկ այլ կազմակերպության տիկիներ ինձ հետ կապվեց Էլմիրա Մանուկյան եւ ասեց որ ինքը վարկա վերցրել հատուկ օկնություն։ Եվ այդ օկնությունը ուղարկել են 2 տոննա օկնություն են ուղարկել։ Իհարկե խնդիրներ առաջացավ։ Բայց այսօր շատ չեմ ուզում այդ խնդիրների վրա։ Տիկին Պողոսյան չէ էլ ուզում, բայց գուցե մեր սփյուռքը։ Եվ ասելու եմ հիմա, այս խնդիրներ առաջացած, եւ ուզում եմ այդ խնդիրները ոնց որ առաջին ձերքիես ներկայացնեմ, որովհետեւ որըտո ուրճացված չներկայացվի։ Գիտեք, օրենքը կատարյալ չի։ Բոլոր ազգերի մեջ, բոլոր ժողոթների մեջ կան մարտիկ եւ պետք չի ասել, այ որ դուք ասեցիք թռշնամին լսեց թռշնամին ցույց գնա իր լեշը հավաքի փոխանակ ինձ լսի իսկ եթե ինձ ուզի լսել ու էս իրենք բանկ ասեմ որ իրա ականջները ուղակի կնգն եթե լսելու կարողանան իհարկե մարդիկ կան որոնց նախնիները 1915 թվականի կոտորածի ժամանակ երևի լավ չեն վազել եւ բնականաբար իրանք սերվել են թուրքերից և իրանք այսօր հա կան ինչ որ տեղեր եւ իրենց գործ դավաճանները կան մենք դենք ու այդ մարդկանց անունները տվել եմ ես ժամանակին չի լսեցին հա եւ իմ համար շատ զարմանալի էր որ պեդի գամուտների նախարարությունում նման խնդիր ստեղծեցին ու որևէ մեկը ինձ հիմա կոմենտում չգրի այո դա օրենքի պահանջն է մենք այսօր պատերազմի դաշտում ենք օրենքի պահանջնա հայ զինվորի գլուխը կտրելը օրենքի պահանջնա որ տերորիստը մտել է ոսը, սա օրենքի պահանջա, որ երկրի օրենքովը ամրագրված։ Եվ այսօր ասել, սա օրենքի պահանջա, այդ ասողները թող սпасեն հաղթանակից հետո, ես Էթբերգը պետքա մաքսա զերծվի սա ամբարոյականության գաղտնակետն է բայց սպյուրք խնդրում եմ դուք չհիաստափվեք որովհետև ընդամենը ժամեր հետո Ամենի մեր բոլորի տատերոհում լավ վազել են մենք թուրքի տակից չենք դուրս եկել ժամեր հետո այդ հարցը լուծվեց եւ գիտեք իհարկե պետքա ասել ես ինքս եłem զանգահարել տաշենյանի օкнаկանին, նաիրի Սարգսյանին եւ ներկայացրել եմ խնդիրը, որ եկել է դեղորայք, եկել են տակ հակոսթ, քնաապարկետ, այն ինչ որ։, -որ դարոգնեց, Մեր զինվորին անհրաժեշտ է եւ այն մարտիկ, ովքեր այդ բերը նույնիսկ 24 ժամ ուշացրեցին, իրանք պետքա հասկանա, որ 24 ժամվա մեջ մեր հիվանդացած բալեն։ Տնիստեղից հերոս, զոհված երեխան այդու դերը չստացա։ Այսինքն մենք այսօր ամեն վարկյանը ամեն վարկյանը ինձ համար գնահատելի է։ Այո, կան նման մարդիկ, որոնց անունները բնականաբար դուք գիտեք, ես առանց անուն չեմ խոսա։ Հաղթանակից հետո ցուցակով ցուցակով, այսինքն ներկայացնել էլ չէ, հաղթածը հաղթանակից հետո ձերքներից բռնելու ենք կամ գիտեք ինչ, անձերոցիկով որըսի այդ Թուրքի վիրուսը մեծ chance-նի ականջներից բռնելու ու շփրտելու են դրանց։ Դրա համար Սփյուրքը խնդրում են, որ հանկարծ չմտածի, որ ինչ որ մի բանկ կարողա տեղ չհասնի Իրանում։ Եվ ell-ը ասում, մեր երեխաների համար մենք այսօր պատրաստ ենք սող էսող գնալու։ Եվ մենք ենք այդ երեխաների ธิկունքի դուղը։ Ես խորը ոգևորություն ապրեցի, երբ որ տեսա այստեղ Զարուի Մուրադյանի Արվեստանոցի էր գնացի ու տեսա հայ կանայք այս կորոնավիրուսի պայմաններում ինչ սոցիալական հերрогоրություն հատ դիմակներով։ Այդ ցանցերը որ գործում էին, գիտեք, այս փոքր եղելություններից ա որ իրար վրա շարելով շा, մենք մեր հաղթանակի վզնոցն ենք կազմելու։ Գիտեք, սա իրականում նման էքստրեմալ իրավիճաններնա որ մարդկանց պատկերները բացումա։ Մեկը միկին վերընկած պեկում ոտը ոտին կցած եւ այն կարքի հղբացած եւ լկտիածած երբ որ զանգահարում ես նույնիսկ այդ կինը չէ իր օкнаկանի օкнаկանի օкнаկան ոգնական, վերս մայրով ես ասում մա, իսկ ձես ով է թույլ տվել իմանձնական համարով զանգել աղջիկ ջան քո անձնական համարով եթե մենք չզանգենք թուրքերը քո անձնական անկողինն են գալու մտնեն եթե իհարկե դա դու ճես ու միգուցե դա ձեր նպատակնա պատերազմի դաշտում զինվորին բեր հասցնելու համար ոչ թե անznakan համարով նույնիսկ աշխատավայրում ի՞նչ աշխատավայր, աշխատավայր մենք ա, այսինքն դու պետքա ուրախ լինես որ քեզ քո անznakan համարով զանգում են ու վերջում ողրվես դա պեկի այդ չթողողի չեմ ուզում հիմա անուններ տամ օկնականի օկնականի համար կովը դնող մի հատ կերբարա որ ինքը ինձ ասում է դուք իմ համարին ինչի էիք զանգեցել դու ով ես այ սա ցավա բայց փյուրք խնդրում եմ աղաչում եմ հังար չի հուսածել որտեվ մեր երկրում նման մարդիկ մի քանի հատ են դրանց հատով են հաշվում որ դրանք ոքի չեն հատ են էլի բայց մնացածը որ պատրաստ են ես տեսնում եմ այն տաները որ օր ու գիշեր opatrasten yeserek facebook-um grele ay vor stephanakerd ban unenk ugarkelu k vcharenq inz ki chermenum anpatvein et kvcharenq barri hamar u en martik որոնց գրպանից են դանում։ Դրանք գողեր չեն, դրանք երկիրը 탈անած մարդիկ չեն, իրancs բերանի հացը կտրող մարդիկ են։ Իրկելի հայընկեցներ նույնտապանը կրքին եթերում է եւ մենք հեռախոսազանգ ունենք միայն մեկ քննրանք, անի որ զանգերը բավականին շատ են։ Ես կխնդրեմ հագիրջ հարցերը եւ ինչ որ կարծիկներ հայտնեն։ Լսում ենք դուք եթերում եք։ Մարդոն Նորիջ Բարդուշ ականսես քես եւ Ամեն շնորհակալություն, ողջناس եմ Մարինա Փողոսյանը։ Մարինա ջան, պատրաստվում է ոչ թե վերջանալուց կամ մի չէ պատրաստნა սկսելը մեխանիզմի առջը մենք առաջացեցինք նրանց ապանի երկրում, եւ մենք նորից պատրաստնոս կսրեցիք այն կարիչում, ոզում եմ դες ես զանգահարում եմ դոսանջեսի, ուզում եմ դեզ ասեմ, որ ոչ հիաստափել ենք ոչիլ հիաստափելու հա մենք արդեն որոշել ենք որ մեր մեր հարցերը մեր ձևով կտեղյակեն ժամանակը ցույց տվեց որ հայ ժողովրդի հույսը վերջում մնաց բանակը եւ մնաց ճյուրքը ուրիշ բանի վրա մենք որ ուսանանք էլ դու չենք կարող գնալ բնականաբար միան նշանակ Մարի ջանը, այնքան բան է սանով քաշում ես, թող էլ կարամ անցատեմ ուրիշին։ Չէ, չէ, արա, մի ուղակի հագի։ Կարևոր բան պատի ասեմ, էլի շատ կարևոր։ Հիմա տեսեք, ես արդեն համբերության դուրս եկա։ Նայեմ էի Արամ Սարգսյանի banam, հարթազրույցը առաջին EM-ում արդեն ներվերես չի ելեկում։ Ես նա քնտրեցի, ասեցի դայնը կտրի, այսօր Եսոր արդեն նորից էլ սկսել է Լևոն Տեր-Պետրոսյանը գողանել մադրիդյան սկզբունքներ մեջ տեղ բերել։ Գիտեք ինչ, եկեք այդ պատերազմի ավարտից հետո ոչ մի դիքենգ, ի՞նչն են դոզիտում։ Լավ, ես ունենք մենք ոչ մի բան իջնելու։ Դասեց, ի՞նչն է դիջում։ Լա, քո հողը, քո ազատությունը, Զիջել չկա, որ գնա Զիջելու։ Բարգելից մենք նրանք էլ Զիջենք։ Լավ, ես դիպած եմ արդեն անջատել։ Լավ, ժամանակի մեջ չենք տեղավորվում։ Բարգելիներս իրական, եթե էլի զանգա, մենք ոչինչ չունենք Զիջելու, եւ բայց մեր բոլոր կոչերը պետքա լինի նաեւ նյութապես հիմնավորված։ Այո, եղել են սխալներ։ Մենք բազմաթիվ անգամներ երկատգից ենք խոսացել։ Կարավիացային խոսացել է 5 տարի։ Կարավիացային խոսացել։ Բ ոչինչ։ Հիմա իրականում եմ ասում, մենք արդեն մի ուրիշ ձևի, մեր զինվորները իրանք հավերժանալու, իրանք մեզ ուշ տվեցին։ Եվ ես միայն բաներ կա, որ գիտեք ինչ, շատ հետաքրքիր է, երբ որ սպյուրքը իր աշխատածն է ուղարկում, իր կոպե-կոպեկ աշխատածը ոչ թե գողացածը և իրancs beratenից կտրում են այդ մարթիկ որ այդ ամ, ամբողջ օկնությունը այդ ֆոնի վրա հա խոստացել ենք որ շատ բաներից չենք խոսալու բայց կան բաներ որոնք այսօր պետք է նշել որտեղ գիտեք ինչ է ը, լուր մնալը մենք հեղափոխություններ լուր ենք որտեվ ասում այն որ դուք խոսակ դուք հակառակորդի համար ջուր եք լցնում հետո կոവിഡ് էր լուր մնացինք հիմա պատերազմը գիտեք ինչ բաներ կա որ դրա մասին պետք է խոսել եւ դա չի նշանակում պարակտել կամ հաղթանակին դեմ գնալ այո պետք է խոսել որ մենք պետք է փոխենք մեր մոտեցումը ամեն մենք մեզ ինժեներներա պետք է գալու մեզ բավականա մեր մոտով զարթմա կամ տտեսագիտա կամ իրավաբանա ավչնաբերություն ռազմական արձակուրդը մենք դրա մասին <եղեն> ենք <ժանական>. ժամանակին խոսացել եւ կգա ժամանակը բայց այսօր ես ուզում եմ մի հարցի անդրադառնամ որ ինձ ահա որ ջղայնացնում է եսին facebook-ի ստատուսներում էլ էի գրել թե ծաղիկների գների թանկացումը թե զինվորական հագուստերինը թե վայկիի խանութը թե թուրքական ապրանքների ներմուծումը եւ գիտեք ինչ մի քանի տգետ մեքենաբանություներ ես մարդկանց չեմ կպնում մեքենաբանություններին որոնք չեն հասկանում ասում են ԱԵԱՏՄ պայմանագրով այնպես որ 6 ամսով կարելիա դադարացնել ուրեմն parz ասեմ իսկ ԱԵԱՏՄ պայմանագրով գրած էի ես գլուխ կտրելու մասին իսկ հապկի պայմանագիրը այդ ժամանակ մռանում եք այսօր մենք կրվի դաշտում ենք այն երբան որ առաջի գիծա 드րոնը գալիս է ԱԵԱՏՄ-ի պայմանագիրն եք դնում մակի ինչ եք դնում այսինքն այսօր մենք կրվի դաշտում ենք ասում են ոչինչ եւ այսօր էլ կան Թուրքիայից ներմուծողներ որովհետեւ ներմուծումը դադարացվելա դեկտեմբերի վերջից թշնամու որևէ ապրանք ներմուծողը ազգի կրկնակի թշնամի է եւ դա ոչไม այսօր այո տարիներ առաջ էլ եմ ասել որովհետեւ դուք զինում եք թշնամու բանակը այն թուրքին turk stahak tshnamun vorë menak mi tjakatagir uni mer zinvori voti tak lesh darrnalu duk et leshin zinelak yev esor asmel 6 amsov yev aylen inchor martik chigidem inch en gerum ha tarek mer artad mer nerkerogë venas k'kri jandama te venas chi k'kri isqiran meke khntsreler vor inkë 10 tari gna turkia առևտրականիպես գնա բերի թշնամու ապրանքը զինելով թշնամու բանակը այսինքն այդ մարդու գաղապարախոսությունը ես միշտ ասել եմ ASCII քարտ ենք խաղում ասում ենք ոչ մի սայի թշնամուն բայց դուք հայելնելով թուրքը մնումա թուրք դժդե քարտածեք ոչ թե այսինքն քիչ-ը քիչ այո մենք եվրոպան մենք դա մեր հակառակորդն է Հակառակորդը կարողա լինի չգիտեմ ռինգի վրա, բոքսումը լինի հակառակորդ, բասկետบอลում, բայց մի երկիր որ 15 տվին կոտորելա, մեր հողը զավթելա, մեր հողի վրա ապրումա։ Դուք terrorist եք բան արել։ Այո, ես դա չեմ ընդունում։ Այո, Թող պագեն այդ խանութները։ Ես իրականում կհազար ներողություն բառիսам։ Ես թքած ունեմ։ Թշնամու զինող մարդու ձեռնարկատիրական գործունեության վրա ես թքած ունեմ։ Իմ համար ինքը թշնամի է։ Ինքը զինվորի գլուխ կտրող, որ սպանող թշնամի է, որին ես ինքս իմ ձեռքով կսպանեմ, այո, կսպանեմ։ Սա կսպան մեկ, երկրորդը։ Ես չեմ հասկանում բանկերի քաղաքականությունը այսօր։ Մենք շատ լավ գիտենք, որ մենք ազգային բանկ չունենք։ Այսինքն մեր բանկերը բոլորի տերերը հիմնականում օտար երկրներում են։ Այսինքն մեր ամբողջ կապիտալը դուրսն է, բայց այդ բանկերը բանկ էլ չունեն, դրանք մեծ լոմբարդներ են ըստ էությ찬, որոնք 30 տարի օգտվելով պատերազմական վիճակից սկսեցին ունեզրկել մեր ժողովրդին։ Արցախյան առաջի պատերազմի ժամանակ մարտիք իրանց ոսկի ատամներն էին հանում, տանում դնում էին այդ գრავատուն, որ զինվորին հաց հացնեն։ Հիմա նույնը կրկնվում է։ Ես չեմ կարողանում հասկանալ, այս բանկերի քաղաքականությունը։ Իրանք, այսինքն մենք բոլորս այսօր ովևէ մեկը շաուտ չի դապնում։ Ամեն մեկս մեր տան վերջի հացն ենք տալիս, փյուրքը իր աղացնա տալիս, ասում են։ Սա բանկային քաղաքականությունն է իա լուրջ եք ասում այն սերժը ասած՝ յայիրոք այս այսօր ի՞նչ խաղաղականությունա երբ որ դու գիտեք որ դրսից եթե գումար են ուղարկում ուղարկում են դոլարով գալիսա դոլարը 490-ով մանրում ենք 97-ով առնում այս այրոպորտի կուրս ասվածը որ մենք այսենց ասում ենք չակերտներով 7 դրամ արքիի վաճարքի տարբերությունը այս կենտրոնական բանկը ուրիշ գալակտիկայում ա ապրում կողոթ տեղիակ չի։ Կարող է իրանց է զանգենք, ասեն մի զանգեք մեր անձնական համարներին։ Անենց չան են որ վզներից վերցնենք դուշը պրտենք։ Այսինքն այսօր այս կուրսը որ սահմանվելա, մարդը իրա վերջի կոպեկը, իր այն ճุลքի միջի պահած կոպեկը 50 դոլարը տանուམ་ մանրելու։ Սա ի՞նչ է նշանակում։ Այսինքն էս պարագայում փող եւ եւ այս բանկը նվիրաբերեց այսքան։ Անուններով չեմ ուզում, հետո կասեմ այս բանկերի սեփականատեր քիմիկովացիված եսիմ որ олиգարխը այսքան միլիոն տվեց այս ի՞ն փողը ի՞ն փողը դու իզից վերցնում ես ժողովրդի անուն դրելés բարեգործություն այս ստահակներ հիմա ես կոչ եմ անում բանկերը Բոլոր տեսակի վարքային գազམ་ակերպություն։ Գազ, դե վարքային գազམ་ակերպությունները կազմ, ընդհանրապես, եթե մեր ԱԾ-ն լավ ուսումնասիրեն, դրանք կազեր. հիմնականում դրսի գործակալների գազམ་ակերպություններ են։ Մենք ունենք ինչ որ ձիկա մանը ոչ դեմ ես իմ ինչ զարգացման դրան հետո ենք անդրադառնալու բնականաբար ունենք fast credit որ շատ ծարշի թե որ կապիտալով ստեղծվեց այդ կազմակերպություն ու լիքը կտենց կրեդիտներ չեմ ուզում անվանական հիմա ես անդրադառնամ եւ հանգarts fast credit-nei հովանավորները այս օրվա իշխանությունից дзен չի անել թե չէ թակը իրական ու կսկսեմ գրել թե ով ովա չափի մեջ բոլորը մնան։ Այսինքն այսօր առիթից օգտվելով մեր բանկերը չեն հասկանում, որ այդ թուրքը գալուա իր անստուն իրանց մամաներին գրկի այդ բանկի աշխատողներին։ Դրանք չեն հասկանում, որ հիմա այսօր պետք է մերժում ենք պատերազմի իրավիճակում ենք մեր ժողովրդի վարկերը դա տարածնեն տոկոսների մուծումը սրանան ու ըստ է պտվեք չեք մեռնի տարիներով ժողովրդին ունե զրկել ու թալանել են օգտվելով կូវիդեր մարդիկ չեն աշխատում միակ շահույթ հետապնդող հիմնարկները մնացել էին բանկերն ու լոմբարդները, պատերազմեր նույնն են, ապրիլյան պատերազմեր նույնն են։ Բա ո՞նց կարելի է, եւ ես կոչ եմ անում, միգուցե հիմա մեր իշխանությունները զբաղված են, բայց սրան պետք է անհապաղ անդրադառնալ, որտեվ սրանք ընդհանրապես իրականությունից կապները կտրել են կապները կտրել են այսինքն այսօր մեր երկիր հոսքս փյուրքից եթե ապրանքով չի գումարով ਆ գալիս դրա վրա էլ են հա փող աշխատում հիմա մեր շորթ վրա փող են աշխատում սրանց դավաճանության հոդվածով դատելա պետք բոլորին։ Սա ի՞նչ ազգասպան քաղաքականություն է։ Մի տարով կամ ասեն, եթե կամավոր կա կամ, կամ մահացած կա, ասենք չգիտեմ, այդ Տոկոսը, բայց 아무տ չի, բա, չի կանում, արա, մեր ազգը հիմա բոլորըս են կամավոր։ Բոլորս էլ մահացած են այդ ձինվորի հետ։ Եվ բոլորս կամավոր ենք։ Սա աններելի է։ Հիմա ուզում եմ ասեն պարակտում եք, չէ, չեմ պարակտում, որովհետեւ այսօր ամեն զինվորիաց, իսկ Թուրքիա եթե լսի, ուրեմն այդ երևի իր լամուկներն են, կար아가 վերցնել ու տանի սրանց լեշերն էլ կփրկեն։ Սա Իրաքանում շատ կարևոր խնդիր է այսօր, որ, որովհետեւ պետքա սատար կանել եւ բնականաբար հաշտանակից հետո մենք պետքա իմանանք թե այդ բանկերը ինչ կապիտալով են գործում շատ բան գիտեմ չասեմ էլի գիտեք թե այդ կապիտալը որտեղից եկավ եւ որ երկրի գործակալներն են եւ որ երկրի համար են իրենք աշխատում սա շատ կարեւոր է այսօր հայաստանում եւ բնականաբար մենք պետք է գնանք մեր ազգային ուրեմն նորից եմ կրկնում թող բոլոր այդ օտարամետ օտարացից օտարալիզները լավ լսեն Պետք չի այսօր գնալ ինչ-որ միտեղ ակցիա անել, որ եկեք տես, ես ստեղի նկատուն եմ, ես փյուրքին չէ։ Եկեք տեսեք, եթե իրանք այդ կարքի կենթանի են, անասուն են, որ մեր երկրում գտնվելով, ասել մեր խորոված ու կոնյակը լափելով ու լակելով, իրանք չեն տեսնում, եւ հետո մենակ Գյանջայի մասին ա գրվում։ Մենք իրանց հետ ընդհան, մենք ինչ ունենքի ապացուցելու, հող ունենք, ջուրը ունենք, դուխը ունենք, սարը ունեն, ունենք, մնացածն է կվերցնենք։ Ինչ ունենք ապացուցել, սփյուրք ունենք, որ սարիպես մեր մեջքին կանածա։ Մենք սրան հրամոթ խոնարվելու կամ բաներ ասում, դե բartzը չի ասենք, չգիտեմ մարդասիրությունա, որ հանգարց մեր մասին ยุโรպան կամ չգիտեմ ով։ Գիտե՞ք ինչ, քանի մենք ազգամետ չենք քանի մենք մեր ժողովրդի մեծությունը չեն գնահատել։ Լսեք, մենք ենք շիրազներ տվել, մենք ենք նրջդեհներ տվել, մենք ենք ճարենցներ ու արամ խաչատրաներ տվել։ Դո ում առաջ գնանք մենք կռանանք։ Ո՞մ առաջ գեր ում հետ ունենք մենք բանակցելու terrorist-ի հետ, հա՞, արեստական։ Օտում ստեղծված, տարբեր 콜բայի մեջ ստեղծված Ադրբեջանը, 콜բայի մեջ կոռուպցիայի արցunքում ստեղծված պետությունն է։ Ամբողջ աշխարհ anti-corruption fight-եկ անում, տեսե, կոռուպցիայի արցunքում ստեղծված տերորիստական պետությունն է ստեղցված, սա, տերորիստական պետություն։ Մենք այսօր ովևէ մեկ են ընտրելու բան չունենք խնդրել կարելի է բայց արժանապատիվ նույն հարցության վրա որտեղ մեզից ամեն մեկը որ շուրրա գալիս ես միշտ 10 միլիոնս թուրքի մեջքի հետևը տեսել եմ եւ սփյուրքին խնդրում եմ ու կոչ եմ անում ճիշտ հանգար չհիասթափվեք Մենք բոլորս լծված ենք այդ գործին։ Բոլորս սողալովը լինի, ոդքի վրա կանգնած լինի։ Մենք կհասցնենք այդ ամեն ինչը մեր ձինվորին, բայց մենք սողացող չենք, մենք կանգնած մեռնող ազգ ենք։ Որևէ մեկը հանգացնելու պետք է ովը մեռնելու, ես ինքս պատրաստ եմ մի քանի հոգի մերցնելու։ Գերիներին էլ իրancs։ Իրականում եմ ասում, ես հասկանում եմ, որ հիմա տեղա տարափա լինելու որ դա հարիր չի հա ես շատ ծանր եմ տարել երբ որ թուրքերին վիրատեցին որտեւ իմեջ խոսում ա ոչ թե իրավապաշտպան բան սրանք է զգեկին ես մայր եմ ես մայր եմ իսկ որևէ մեկը վատ կերածից այն մռ վիճակը, որ իրավորթուն գլխատած, իրավորթուն սպանած լամուկին, լեշին վիրահատում են։ Ես հասկանում եմ հիպոկրատի երթում են տվել, բա իրականում հասկանում եմ։ Իմ համար ես ելում ասում, ես չեմ փաթաթում իմ կարծիքը։ Հա ես եմ իմ համար անընդունելիա։ Հենց այս պահին էլ կխեխտեմ։ Այս պահին էլ գիտեք իմ թուրքը, թուրքը իմ համար չծնված թուրքնա աբորտարած, վիժած, սպանած, մենք սումգայտ ենք տեսը։ Մենք դրանից պիտի դաս անենք, եւ ոչ թե քิร์տ կulturakan, որ մակը պակն ու ճակ ասեն, այո հայերը շատ բարեքիրտ առաջի քրիստոնեություն։ Մենք ասում ենք, մեր հակառակորդը, მე երկու անգամ եղել է ես ասել եմ թշնամին ինձ նկատողություն են արել եթերի ամը։ Չէ, թուրքը նույնիսկ ինքը արժանելի չմեծ թշնամին լնել։ Սա տիեզերական վիրուս է որը քայքայումա երկրագունդը որը ոչնչացնելա պետք ուղակի ոչնչացնելա պետք Իմեր տղաները ոչնչացած են։ Իմեր տղաների ցավը տանեմ ես իրանց դուխի եւ ես բոլոր ղերիները չգիտեմ եթե կփոխանակվեն եթե չէ ես մեծ սիրով ինքս իրանց կվերացնեմ որտեվ թուրքը իմ համար դա լեշա եւ եթե հող են ուզում լեսեք Ես հողը մենակ մի ձևի եմ պատկերացնում, այտել շատ դժվարությամբ, որ դրանց գերեզմանին կարող է ասես մի բուր հող սրանը արտակնոցից վերցնենք, շփրտենք։ Այդ հողն է իրանց հասու, մենք իրանց տալու չունենք, իրանք մեզ լիքը 파րտկեն, լիքը 파րտկեն։ Ու այս 100% ով մենք այդ 파րտկը ստանալու ունենք, որովհետև այդ նույն Բաքուն Ադրբեջանի թող չሞռանան armenik endը մեր հայ ազգն է շենացրել մեր հայ ինժեներներն են այնտեղ եղել նրանց այնտեղ ոչ մեկ ուրիշ չի եղել Ա, բակույել, մեր արմենի քենդով ա բաքուն բաքու եղել մեր կոկաուզկա կարնա եղել մեր ինժիներն արելի դրամներ արդեն հայերի դուրս գալուց հետո արդեն ցույցն էին նորմալ տնտեսություն չեն կարող Վրաստանը թող չմոռանա որ մեր ամբողջ ինտելիգենցիան այնտեղից ա եղել բայց այսօր մենք ոչ մեկից նեղանալու չունենք մենք ուมิց ենք նանում որ վրաստանը մեզ չօգնի բայց հելի միապ դուք ինչ սպյուրք ունենք որ ու օգնումա որ պայներս էս ճտտացնենք բոենոս այրեսից էլ ամեն ինչ կգա ստեղ կհասնի իրականում եմ ասում գալիսა եւ սա մեր հզոր տիեզերական էներգիան ու ուժը մեր գալիսած փյուրքից փյուրքի աղոտկներից եւ նրանից որ ես գիտեմ իրանք 24 ժամ օնլայն են եւ որ մեր մոտ իրանք մոտ գիշերվա 3-ն է ասում եմ ես բան չգրեց, megen tesmes որ այդ մարտիկ օնլայն են Տիկին Փողոսյան, մի զանգի փորձենք պատասխանել։ Լսում ենք դուք եթերում եք։ Բարոժս։ Չէ, քննե՛գես, զինի ոան ասեմ։ Մենք 150 տարի ենք լինում սուրբ Ներդակոմն Ամեն անգամ որ դուք միացնիլ եք այդ Ներդակոմ Մարտին եք միացնում ու մենակ նրա խոստերներից եմ։ Մարտհամցը ժողովակ։ Մենք Զանգերի տարբերություն չենք դնում, զանգ առած բանը։ Նա զեր ասենիկը ասեք։ Ձեր մենք նոր կառավարում ասեմ։ Ես ինքնքրոջը տանեմ։ Այսօր, այսօր Երևանում, Երևանում 4-ը մարտ, որ պետք է հաբարեն իրանք սննցածն են մեկը քոչարյանն, մեկը սերժինն, մեկը դոդելան։ Մենք այդ ամեն ինչին պատերազմից հետո ենք անդրադառնալու հիմա, ես չեմ կարծում։ Տիկին Պողոսյան չի կարծում, բայց մի բան էի ուզում հարցնել։ Գագիկ Ծառոկյանը այս պահի դրությամբ հաստոր են ոչ մի գործընթացն չի կարողանում ծավալել հիվանդալի պատճառներով։ Դուք ընթանում եք, որ այսօր նա պետք է լինի կալանքի տակ եւ ոչ թե ազատության մեջ, ինչ որ բանով կարողանա օգտագործել։ Ասեն ձեզ, ուրեմն ես խնդրում եմ էլի հանգար չգրեն պիցայա մեծը, ոչ մի հիմար բան չգրեն, մի հատ ուղակի ուղեղները, եթե գոյություն ունի, միացնեն ու լսեն։ Նախ ծառուկյանին կանանավորել են միջին ծառուցյան հանցագործության համար։ Եվ այն հանցագործությունը, որը վերագրվում է ծառուկյանին, ըստ էության պետք է լիքմարտ այսօր կալանկի tagliner իրականում եթե օրենքը մենք միատեսակ ենք կիրառում <li>քը մարդ այսօր պետքա կա կալանկի tagner սերս արքսա բոլոր ամբողջ այդ դրանց իրանց այն լամուկներով բոլոր կեղտիկներ անելով եւ այլն եւ այլն ես ծարուկյանի մասին առաջինն եմ, առաջին եմ երևի թե միշտ ոչ թե vat այլ օբյեկտիվ արտահայտվել եւ երբեւե իրա կողմը չեմ ըղել այսպես որովե մեկի կողմը չեմ բացի մեծ ժորտից բայց այս պահին ես գտնում եմ որ նախ Մենք չպետքա երբևէ կալանքը խափանման միջոցը որպես պատժիչ միջոց մտածենք։ Էլի տարեկ դատեք ծառուկյանն ովա ձեր ձեռները բռնել, բայց այսօր եթե այդ մարտը ունի գումար, որը ինքը տի վաղուց տված էլներ։ Հիմա եթե դուք ժամանակին չեք կարող, ժամանակին չեն կարողացել, հիմա պետքը չի տանել ընդը, դա հետո մենք կանենք։ Թող դուրս գա, հետո այդ գումարներ կնստենք, ես շատ լավ եմ հաշվում։ Ես տեսագետ եմ, շատ լավ հաշվում եմ։ Կհաշվենք ինչ որ ժողովրդից տարել է կտա, բայց այսօր տանել Ծառուկյանին, սարկել կալանավոր, ժողովրդի վրա բեր, հա ամեն մի կալանավոր հիմա մենք մեր հարգերով ենք паում այդ կալանավորին։ Եվ իմաստը դրա չեմ տեսնում, որովհետև դուրս գալով միգուցե կարողանա ինչ որ իրալուման դուրս գալում չի շնա որ փախնելու է այսօր մեր երկից փախնելու տեղ չկա մեր երկից ով կարա այսօր փախնել թող դուրս գա օրինակ ես գտնվում եմ որ այսօր գիտեք կալանքի տակ պահել ընդհանրապես ես այսօր գալիս եմ եւ խնդրում եմ որ որտե՞ղի դատավորները բարձրագույն դատական խորհուրդը ու այդ արդարադատության, չգիտեմ, նախարարությունը մի բան հասկանան որ մենք այսօր պետք է իրար սիրենք իրականում։ Եվ այսօր մենք պետքա գիտակցենք, որ այդ սպիտակ գիտելները, աստղերով, բան այդ բագոնները, եթե իրանք նույն ձևի վաղը թուրքի իրաստունը մտնելու, այսինքն մենք այսօր պետքա օրենքից պետք, օգտվենք, բոլորին օգտագործենք, բոլորին, մեր բոլորն հարավորությունները, ամեն ինչ օգտագործենք, ասենք եթե դատախազը որոշել է այդ դապը որոշել է, որ պիտի Չեթի Ծառուկյանը կալանքի տակ մնա։ Ասենք ես չեմ հասկանում, մարդ ինչքան կարանեն գլնի Եվ ինչքան դժվար հոգեբանության, որ առանցմեջ կալան կալան կալան, այսօր, եթե մեկը կարա մի լումայ, մի սանտիմետրի օկուտ տա, այսօր դու կալանքից ազատ ես մարդկանց։ Խափանման միջոցները փոխեն, անիմաստ բերչը սարկեն պետության վրա եւ հարկատունների վրա։ Թող այդ մարդիկ բոլորը դուրս գան, ամեն մեկ իր անելիկը անի, հետո, հետո կդատենք այդ մարդկանց։ Օրինակ հիմա Ծառուկյանին ողելեն, որ ի՞նչ։ Էլի եմ ասում, ես լիքը յելույթ եմ ունեցել իր آدեմ, իր արածների։ Բայց այսօր ես գտնում եմ, որ սա ողջամիջի է, սա դատահաս Արտուր Դավթյանի քմահաճույքն է։ Երևի ինքը չի անկալում ամ կարող է վաղ ուրիշ բաներ parzve ես չի գնեմ ես քարամյանի պահով ասում եմ վերջում parzve ես ինչ ասացինք եղա վերջը հիմա օրինակ ծարուկյանին ասել են որ ի՞նչ անեն ուզում եմ հասկանամ ի՞նչ է մուզեին է էքսպոնատա տարե դրել են այնտեղ պահել են որ ռուկամինի տրոգից այ արդեն մարդուն թող հիմա բաց թողնեն նա կարա այսօր օկուտ բերի Գիտեք շատ խոս, կայի, բոլոր, են, լերին, գելերին, խոս կայ, կա էլի ինձ կներեմ բոլորը ասում են ինա դանեմ 엘երին համագստան գելերին ժողովրդական խոսք է այ հիմա ում ենք ու ինա դարել թող դուրս գա թող բավականին գումարով օкна սրանոնանով հետո պատերազմը մենք կհաղթենք Կվերջացնենք ու ուզում եք դերև դատեք ով է ձեր ձեռը բռնել։ Սրանք չեն հասկան։ Սա գիտեք ինչի՞ცა, որովհետև այս տվյալի համի մասը պատմություն չի ուսումնասիրել։ Չեն կարթացել էլի, չեն կարթացել։ Սրանք փող աշվելով են զբաղված եղել։ Եթե պատմություն ուսումնասիրեին, հայրենական մեծ պատերազմ, ամեն դեպքում ինեն էլ աղել պատերազմ։ Կամ տարբեր Մակյավելի բանկ արթան, երիվի կհասկանային, թե ի՞նչ անում։ Ցարուկյան հիմա ոչ մեկից չի ետագնում, թող դուզկա գնա օկնի եւ լիքը այլ մարդիկ։ Եթե մինչ մինչեդ այսօր ասենք լիսկ այտունը չեք սարքի ռեաբիլիտացիոն կենտրոն Արցախից եկած երեխի համար որը մենք պետք է անենք կամավոր, ես առաջի օրն եմ, եմ գրել այդ ստատուսը որ <coughs> Մենք բոլորին տեղավորելու ենք այդ տների մեй, բայց զորով ենք բացելու կարող է այդ դրան կառոբկան մի քիչ փչանա, ռեմոնտը փչանա, մանումենտի դղյակները, բոլոր հյուրանոցները, այսօր պետքա ծառայ մի նպատակի, որ ոչ թե դե մենք վերմակ դոշակ տանենք Այլ բոլոր այն մարտիկ, ովքեր ունեն դրակալի կար... քնտրեն մարտիկ, որ կարողանան ապա 엘իեմ ասում. բոլոր հյուրանոցները։ Ես գտնում եմ, այո, հիմա մարտիկ մեր իշխանությունը զբաղված է պատերազմով, բայց թող լսեն։ Թող լսեն, թող ցարուկյանը դուրս գա իր ինչ էレ հյուրանոցը փարա։ Թող է հյուրանոցը տրամադրի լիքը փախստական կա։ Մենք վաղը ունենալու ենք մարտիկ, ովքեր եկել են վորոշակի առողջական խնդիրներով որոնց ռեհաբիլիտացիա պետք գնելու զինվորներ մանումենտի դղյակները 1, լիսկաների տները 2, այն մնացած դղյակները 3, ծառուկյանի հյուրանոցը 4, բայց եթե ող դուրս գա որ այդ հյուրանոցի դռները բացի մենք տանենք այդ մարկաստ տեղավորենք ի՞նչ կլինի որ։ Ի՞նչ կլինի որ, որ։ Եվ ելի եմ, եմ ասում, չնայած նրան որ, որ эտ քուս ակցիոնից սփյուրքին ահա որ վիրավորեցին եւ իզնից համարժեք պատասխան են տացել որի համար ինձ դատի են տվել։ էտ էլ <th></th> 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 <th> Ինչ ինչով է հենց հիմա ինքը օգնում։ Եվ ելույեմ ասում, բնականաբար, ով իր հյուրանոցի դռները բացի, մենք լիքը մարդ ունենք տանը տեղավորելու։ Մենք շատ զանգեր ունենք, փորձենք ընդունել։ Այո, լսում ենք, թե հնարավոր է շատ հագերջ ձեր հարցը։ Այո։ Ես ուսումնամ նախ մայնա փոսամինն ասեմ շնորհակալություն այդ երկրորդ ռեկտորի անուններ չտամ։ Անուններ պիտի տանք, որ իմանան ով իմանակց որված թողու բողի մեջ ինչերը ինչ սրիկայություններ են անում եւ հետո այդ սերժիկը այդ քոչարյանը դրանց հենց այսօր պետք հայերիքի դավաճանի վանով դատել դրան հայաթապ են արե հայաստանը սյուրքի ներուժը վիժեն ծվել են որ 10 տարում սյուրքը կար հայաստանի ցարքի աշխարհի ամենազարգացած երկրներից մեկը իրաց ներդրումներով փողեր են իրաց միլիարդները տան կամ էլ պետի գնդակար ենք ինչա սյուրքը Մեջքներին կանգնած է Հայաստանը, բայց チュրկային պետի անի եթե այնտեղ դավաճանը, լartifactId նիկոլն էլա դավաճանում։ Դա մի վարկը նա է ասում։ Ըհ հարգելիս ձեր անունը չի գիդեմ, բայց ինչքան երևի ես եմ պայքարել Քոչարյանի ու Սերժի դեմ, երևի քիչ մարդ պայքարած լինի այն ժամանակներ, բայց հիմա Ես գտնում եմ, նախ երևի դուք լավ չլսեցիք իմ խոսքը, ես ասացի թուրքերի լեշերը պետքա փռել։ Այդ թուրք բարը իր մեջ շատ մարդկանց անուններա ներառում։ Անվանական է որ ցույցակը։ Մենք ողակի հիմա մեր ամբողջ էներգիան ու ուժը ուղարկում ենք դիրքեր։ Շատ շուտով մենք կհաղթանակենք եւ վստա ըղեք իմ դեմքը հիշում եք։ Դուք վստա ըղեք, եթե այս անգամ, այս անգամ

Շեք սկսյալ կմտավ որ եթ 100 հյարտասարքները ամեն օր հերոստալցով ցույց են տալի եսինչ 100 հյարտասարքն ները անմահ դա եսնքը ըհ նրանք էին լավ է almost նայն ծերուն պայն մեراس գշատանալ բայց սպոկա, միշտ կքաննի մեր հայրենիքի մեջքին մայրենի իմ հաճը գիտես ինքը ես ուշի ուշով հետեվում եմ Հայաստանում կատարվող դեպքերին եւ շատ մեծ կասկածանքներ ունեմ, որ անձեր կան Հայաստանի մեջ, որ ուզում են, չեմ ուզում ասեմ հայեր, որտեղ նրանք հայ են, անձեր, որ ես պատերազմ ուզում են, որ մեր հայերը բարթեն, որտեղ իրանք մտածում դա են, եթե ճարտություն լինի, իրանք դադարություններից գցեն ռուսական ᱥենց կարծեք ինչա էիդ մասին։ Շնորհակալ եմ զանգի համար։ Հարգելի երևի դուք սկզբում չլսեցիք, ես ասացի, որ այսօր կան մարտիկ, որոնց տատիկները 15 թվականին լավ չեն վազել եւ թուրքից են սերվել իրենք։ Էլի եմ ասում, այն ինչ որ դուք ասում եք, մենք այստեղ խորը հոգու ցավ ենք ապրում։ Ու այնպես չի, որ ես ցենց նուրբի մեջ եմ։ Ուղակի այդ բոլորի անուններն էլ գիդենք, ազգանուններն էլ գիդենք, տարիներով։ Տարիներով, երբ որ ուրիշները չի գիդեին ասել եմ այդ անունները, հա, ասել եմ այդ անունները ու ըղելա։ Այդ նույնք հարամյան անուն քանի անգամ տվեցի ես։ ԱԱԾ-ի անունը եւ այլն եւ այլն։ Բնականաբար ձեր ասացածի մեջ կա ճշմարտություն, բայց ելեմ ասում. թողեք մեր էներգիան ձեր հետ միասին հիմա ուղենք դեպի դիրքեր ու ես ինքս ցես խոսքեմ։ Դա ես երբեք սուտ չեմ խոսում ու դու խսել ներում ա հավատացեք, լավ է կրակում եմ։ Եթե հարցը հասնի դրան, Երևի թե դրանց մենք մենք դի սատկացնենք էլի։ Սատկացնել որովհետև դրանք հայ չեն։ Իս Թուրքիդեն այո, դրանք թշնամի են, թշնամին մի բառով, թշնամի են։ Թշնամու դեմ պայքարը լինելու անողոք։ Այլ սենց պաչիկ-պուչիկներ, սիրային фլիրտներ, երկարատև դատավարություններ, սուտի-մուտի փաստաբաններ, փողեր, փողերի լվա, չի լինելու, չի լինելու մենք պետքա կամ մեռնենք, որ ու չենք անելու, որովհետև մենք պարտականություն ունենք մեր ազինվորների առջեւ, որտեւ իրանց արնով իրանք մեզ կյանք պարքեվեցին, մենք պետքա արժանապատիվ ապրենք։ Իսկ արժանապատիվ ապրենք, դա նշանակում է, որ մեր կողքերը այլևս թշնամիներ եւ турքի սերվածներ չեն լինելու։ Բոլոր անունների տալիս ենք անուններ, բոլորս են գիտենք, ում հայնա թուրք Ունཔ་նա թուրք եւ թուրքը դա իմ համար դա ազգություն չի որովհետեւ ինքը չկա դա իմ համար պղծության հավաքականի անունը պղծության իմ համար թուրքնա պղծության եւ terrorizmi անունը այլևս աշխարի վրա թուրքնա terrorizmi ինձ համար համահավասարա թուրք հավաքական անվանման Պաստորեն դեքին բորոսար մի քանի րոպե մնաց որ մեր հաղորդումը ավարտվի դուք խոսեցիք Պաստորեն քաղաքական դիակների մասին եւ պետությունը թալանացների որոնք այս օրերին փորձում են ակտիվանալ լրրելու Նայ վանտերյակների իմ համար սրտի ցավ եմ ապրում որ այս վիճակում ասեն քաղաքապետարանի ավականին երեք քննարկի ավտոկայանատեղի համար իմ փոխանցման համար ասեն գիտեք ինչ միշտ եល ասել եմ էլի մարթը պետքա իրա տեղում լինի երևի գիտեն դա կ արքին հաղորդումա ինչա գնացել նստելս էս պահին էս պահին ցանկացած գումար ցանկացած գումար որը վերա հացի գումարից հաց առնելու գումարից Մնացածը պետք է մի տեղ ուղվի, որովհետև այսօր մենք պայքար ենք դուրս եկել։ Էլի եմ ասում, սկիզտ պետություն չի։ Ասենք իմ ջինսերը 65 տարի ադրբեջանից մեծ է տարիքով, Levi's Strauss-ը։ Ասի դու պատկերացնե՞ք ում հետ ենք մենք պայքարի դուրս եկել։ Նրանք պետք է մեր ջինսերի դուքով խոսա։ Ամեն турք ադրբեջանցի, սկիզտ ազգություն էլ չկա։ Մենք դրանց հետ պայքար ենք դուրս եկել, եւ ամեն կոպեկը այսօր аվել ծախսած կոպեկը պետքա գնա բանակի ոչ թե նստել են այնտեղ կայանատեղի ի՞նչն են կայանելու մեր դրոնները թե ձեր ավտոները ավտոներ այդ ավ ավտոները համը կայանատեղի պետք չի որովհետեւ հեսա հաղթանակը եղավ գալուն ձեր ավտոները վերցնեք տանենք դրոն առնենք տանենք ծախենք մուցենք այն երեքի ուսման վարձը ով պետքա դառնա ինժեներ ով պետքա սպա դառնա նրան հավելալ գումարտագիտ կարանա դերին պետք չի սարկել ես էլ չեմ կարողանում հասկանամ կամ սրանք ինչո՞վ արդյոք բան են օգտագործում մենք չենք հասկանում պեկում քաղաքապետարանում բանկերում կարող է հատուկ ինչ-որ բանկա ծախում են կուլ են տալիս սրանք կարող են մտածում կա են որ պատերա այս պատերազմը այն պատերազմը չի որում լինելու են ադում, որից իրանք այդ օկուտ են քաղելու։ Մենքստեղ տալիս ենք կռիվ մեր ազգի համար, մեր ունեցածը հետ վերելու, մեր ազգային արժանապատվությունը պահելու, իրանք մաքրելու։ Ես չեմ կամասկավ այս 10 օրվա մեջ սામաններն է փاگա։ Հրանք այսինչով է զբաղված, որ մտածում են որ այս պատերազմից իրանք Ելի, կարողա շահող։ Այս պատերազմից շահող դուրս գալուա հայ զինվորը եւ ավելի շահող դուրս են գալուս թյուրքիի հետ միավորվելով միած մեծ հայություն, ելեմ ասում, մեր կարտեզին, թող ոչ մեկ հังար չի խափվի մեր այդ գծած քարտեզին հանգար չխափվեն մենք այնքան շատ ենք մենք ամբողջ երկրագունդ մենք փاگելու որ իրար ձեռք բռնենք սպյուրքի հետ տիկին փողոսյան մենք զինվորագրված 40-եր ունենք թե ես եւ թե դու եւ թե մնացած մայրերը մենք տղաներ ունենք որոնք չվերադարձան տուն, այնպես որ զիջելու ոչինչ չունենք։ Այն արյունը որթափվեց այդ։ Եսելում ասում ադրբեջանին նույնիսկ իմ հակը ջինսերը չունեմ զիջելու ուր մնաց հող զիջենք։ Իրանց հողը, մենակ Իրանց նստած կամ պարկած լեշերի վրա կարող սկի է սկիթ հողնելը ափսոս որովհետև դրանց վառելա պետ որպիսի հողին չհանձնեն եւ հողը նորից այդ վիրուսը ճարտաբերի մենք դա ազգ չի դա բանական մարդիկ չեն դա վիրուս է որը պետքա վերացնել եւ կվերացնենք որտեղ մենք ամենաթանկն ենք դրել այսօր ժա սեղանին դրանք մեր որդի ես որ վերացնող եմ ես չգիտեմ ո՞վ ոնց ես zinc-ը, zerk-ը վերցնող ու վերացնող եմ z-ը առանձին էլ խեղտող եմ գերիներին ու բոլոր իրանց վիրավորված զինվորներին հատ-հատ շնորհակալություն եմ հայտնում Տիկին Պողոսյան նրան, տապանում հյուրանց ալելո համար, հարգելի հայրենակիցներ, հիշեցնեմ որ մեր հյուր ներվել է իրավապաշտպան գործակալություն նախագահ Մարինա Պողոսյանը հավատացեք հաղթելու ենք ձեզ հետ միասին